Գեղամ Մանուկյան ժամանեց այստեղ, հարգելի հետևորդներ։ Տեղեկացնենք, որ Վարդան Ղուկասյանը քիչ առաջ հայտնել է, որ դուրս է գալու եւ ոտքով գնալու է դեպի Երևան։ Վարդանին չենք թողնել, լավ իմանամ, կրտենք, սպանենք, Վարդանին սպանենք։ Վարդ։ Պարոն Մանուկյան, մենք խնդրենք նաև լրագրողների համար։ Հեսա խոսամ, Հələ մենք պաշտոն չունենք։ Չէ, Արգիշտի Գևորգյան Պետրոսը։ Դեռ բաց իրան դիմավորեք, որ կճանչեի, որպես հայ։ Որ էս 8 տարի հոգի դուրս եկավ, չվանով հեչ բանի չհասավ։ Ինչպես է գնահատում այս վիճակը։ Յոթի լսեք, սա ուրախ պարգած։ Ընդհանուր գնահատական ինչ պետք է լինի։ Հայաստանում ամեն օր արթնանում ենք հերթական ոստիկանական ահացայական գործողություններով, գաղտնալսումներով, անօրինական գաղտնալսումներով, կալանքներով։ Ամբողջ մայրուղին ոստիկանական ավտոբուսներ էին, ԱԱՑ-ի բեռնատարներ էին, որոնք հատուկ նշանակության ստորաբաժանումներ էին։ Ինչպես։ Մեքենաները ստուգում են։ Դեռ չէ, չէ, չեմ հանդիպ։ Թող էս ստուգեն։ Չի տասած ոստիկանացիներ։ 70 Ազգային ժողովի միլիարդանոց տունը Կանադայում 30 միլիարդ եվրոյով տունը Մարսելում։ Այդի երթան ստուգեն։ Էս խեշ գյումրեցիների։ Հանրային տարածքա քաղաքապետարանը ազգային ժողովի պատգամավորներն եկել են մտնում են քաղաքապետարան։ Ո՞վ է պատասխանատուն, ասեք, ուզում խոսեմ հետը։ Հա բացեք, թող էս մարդը պատգամավոր մարդ երթա։ Ինքը չգիտե թե ինքը իրավունք ունի էս մարդու ճամփեն։ Ազգային ժողովի նախագահ կա մարդու կողմից է տվել։ Է բան, անդամ։ Սակայն նրա մուտքը դեռևս չի տրվում։ 8-րդ հազարի կրթություն ունեցող Ռուբեն Ռուբինյանը դեպուտատ ինքս չի կարելի։ Վերդիկտը տվել է կարծես թե Դե բանա, իրանց մոտ ամբողջ պետական համակարգը։ Մի հատ են Պապոյան Գևորգին ասեք, բանու գործը թողած, այդ հարյուրավոր բեռնատարները մարդիկ քաշվել են, գյուղացիները քաշվել են, բանու գործը թողած ընկած ստատուսներ գրելով, հերիք ա թող գործով զբաղվի։ Ֆիրմաներ ռեկլամով չզբաղվի, գործով զբաղվի։ Ինչ գործով եկել եմ այսօր տեղից փողը պիտի վերցնեմ Վարդանից։ Գնացել հիվանդանոցն եմ մնացել։ Հետո զբաղված են պոռնիկութամբ ու թալանով։ Վարդան, Հələ այս պատգամավոր մարդը չեն թողնի, այդպես են բաղվել են։ Հա։ Չէ, չէ։ Սպասում եմ, ես ասել եմ, որ դուք եք։ Ինչ խոսես, ազատ կարելի է, էլի Ամեն ինչ հեշտ է քանդել, բայց սարքելը շատ դժվար է։ Ումի մենք քանդում ենք։ Այն ինչ որ մենք ունենք, մենք քանդեցինք, քանդում ենք ու լը թույլ ենք տալիս, որ քանդեն։ Մենք երկրորդ ընտրություններ Գյումրեցի բնակիչներն ասում են Նախշիրակի թեմի առաջնորդին են ձերբակալում, հիմա էլ քաղաքապետին ու այդպես ուզում են շրջանը, քաղաքը անգլուխ թողնել։ Ինչի համար է այս ամեն ինչը կատարվում։ Այս իշխանությունը առաջին պահից չի հանդուրժել որևէ ընդդիմադիր հայացք ունեցող, նույնիսկ իրենց քիմքի ոչ համապատասխան որևէ համայնքի ղեկավար, համատարած Վանաձորի համայնքի ղեկավարի դեպքը, ցավոք սրտի, նաև Փարաքարի դեպքում սպանությունը հաջորդեց և համատարած է։ Անկեղծ պետք է ասեմ, այսօր Էլինար Վարդարյանը պայմանավորել ենք ժամը 2-ին Միքայել Սրբազանի պետք է այցելել։ Այսինքն ուղղակի դարձել է համատարած։ Երբ որ ԱԱՑ զանգում ես, ասում ես Իշխան Սաղաթելյանը գալիս ենք Սրբազանին այցելել ու ԱԱՑ-ից հարց հնչում, որ Սրբազան։ Այլևս ոչ թե Սրբազան, Սրբազանն է։ Ու սա համարվում է նորմալ։ Դոսի տերերի կռիվ չէ, սի քրիստոնեության դեմ կռիվ է, որտեվ էս ազգն է առաջինը քրիստոնեություն ընդունել, էն Չաթլաղ Ալիևը քսոր պիտի քրիստոնեությունը վերացնես, մենք սաղն է հասկանանք, ինչի թող ինքը վերանա պրծնենք։ խելառքյոտը։ Բանից հիվանդանոց գալիս մարդը։ Դա մեր բարբառով ված բառ։ Բա առաջի քրիստոնյան մենք ենք։ Առաջինը քրիստոնյա։ Դուք գիտեք, որ թուրքի տարերը հայն է ստեղծել։ Էլի հայն է իրանց տարերը ստեղծել։ Այդտեղ ով է պատասխան։ Այ Ժիրինովսկի ջան։ Իրա կտակի մեջ գրել է. «Հային զենք տուր, թե Ստամբուլ կերտա»։ Հային զենք տուր, թե Ստամբուլ կերտա։ Ժիրինովսկի։